Ողջույն, Anti-Fake-ի եթերում գնդակահարության պատիտակ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Թվականին, երբ Մյունխենում տեղի էր ունենում հերթական օլիմպիադան, մի խումբ պաղեստինցի աբեկիչներ պատանդ վերցրեցին Իսրայելի պատվիրակության ներկայացուցիչներին և մարզիկներին։ Արդյունքում պատվիրակության ներկայացուցիչները և մարզիկները սպանվեցին։ Այդ ժամանակ Իսրայելի քաղաքական ղեկավարությունը Գոլդա Մեյերի գլխավորությամբ հայտարարեց, որ Իսրայելը պատժելու է ԱԱԲԿ-ությունը կազմակերպող անձանց, և Մոսադը իսրայելական աշխարհի տարբեր վայրերում ուղղակիորեն ոչնչացրեց ԱԱԲԿ-ությունը իրականացնողներին և ԱԱԲԿ-ությունը կազմակերպողներին։ Այդ գործողությունը, որը կոչվում էր վրեժ, տեղի ունեցավ հետագա երկու տասնամյակների ընթացքում։ Իսրայելը չէր բանակցում ԱԱԲԿ-ների հետ։ Իսրայելը չէր բանակցում նաև ԱԱԲԿ-ությունը հովանավորող երկրների հետ։ Եվ ինչպես ժամանակին Իսրայելի վարչապետ Մենահիմ Բեգիններ նշում, երբ որ թշնամիները հայտարարում են, որ ցանկանում են ոչնչացնել ձեր պետությունը, ապա պետք չէ նրանց ասացներին անլուրջ վերաբերվել, նրանք պատրաստվում են դա իրականացնել, և պետք է կանգնեցնել նրանց։ Պետք չէ նաև դիտարկել, թե աշխարհը ինչ կասի։ Աշխարհը չի խղճալու կոտորվող հրյաներին, սակայն աշխարհը հաշվի է նստելու պայքարող հրյաների հետ։ Եվ հենց այդ կոնցեպտը ընդունվեց Իսրայելի կողմից ԱԱԲԿ-չական պետությունների դեմ պայքարում։ Իսրայելը, ինչպես նշեցի, չէր բանակցում իրեն ոչնչացնել ցանկացող պետությունների և ԱԱԲԿ-իչների հետ, այլ Մոսադը աշխարհի տարբեր վայրերում ուղղակիորեն հայտնաբերում և ոչնչացնում էր նրանց։ Հրյաները այս պարզ իրողությունը հստակորեն գիտակցում էին։ Նրանք գիտակցում էին, որ չի կարելի բանակցել նրանց հետ, ովքեր եկել են իրենց ոչնչացնելու համար։ Չի կարելի խաղաղության դարաշրջան իրականացնել նրանց հետ, ովքեր չեն ցանկանում իրենց էթնոսի գոյությունը այս մոլորակի վրա։ Ի տարբերություն Իսրայելի, որը Հոլոկոստից հետո սերտել էր ամենակարևոր դասերը, հայկական պետականությունը և Հայաստանի կոլաբորացիոնիստական քաղաքական վերնախավը հետևողական կերպով շարունակում է ոչնչացնել հայկական պետականությունը։ Հայաստանի պետական դավաճանների իշխանությունը չի ցանկանում պատժել հայ ժողովրդի հանդեպ հանցագործություններ իրականացրած ադրբեջանական իշխանություններին, այլև հետևողական կերպով բանակցում է նրանց հետ, ինչպես նաև նորանոր զիջումներ է իրականացնում Ադրբեջանի նկատմամբ։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ և 2022 թվականի սեպտեմբերյան պատերազմի ժամանակ ադրբեջանական իշխանությունները, Ադրբեջանի ռազմական ղեկավարությունը, Ադրբեջանի զինված ուժերը բազմաթիվ հանցագործություններ են կատարել Հայաստանի և Արցախի բնակիչների հանդեպ, հայկական զինուժի հանդեպ, կանանց, երեխաների և ծերերի հանդեպ։ Հարց է ցակում, արդյոք որևէ ադրբեջանցի պաշտոնյա, ադրբեջանցի սպա կամ ադրբեջանի ռազմաքաղաքական վերնախավի ներկայացուցիչ, որը իր ուրույն ներգրավվածությունն է ունեցել Հայաստանի և Արցախի հանդեպ ԱԱԲԿ-ության և ռազմական հանցագործությունների կատարման մեջ իր պատիժը կրել է։ Իհարկե ոչ, որովհետև ի տարբերություն հրեական Մոսադի կամ ի տարբերություն Իսրայելի ռազմաքաղաքական ղեկավարության, որի համար թանկ է յուրաքանչյուր հրեայի կյանքը և նրանք յուրաքանչյուր սպանված հրեայի համար կարող են հասնել աշխարհի ծայրը և ոչնչացնել ԱԱԲԿ-ին, Հայաստանի քաղաքական ղեկավարության համար Հայաստանի կամ Արցախի բնակչի կյանքը որևէ արժեք չունի, և նրանց համար կարևորագույն առաքելությունը դա Ադրբեջանի շահերի սպասարկումն է, որը նրանք իրականացնում են առ այսօր մեր հասարակության և մեր բոլորիս թողտվությամբ։ Կհանդիպենք գնդակահարության պատի տակ։